Дорогие болельщики, приглашаю вас на нашу игру 16 числа в 19:00. Нам нужна ваша поддержка. Уважаемые болельщики, приглашаю вас 16 числа на стадион. Нам нужна очень ваша поддержка. Придите и поддержите нас. Уважаемые болельщики, хотим пригласить вас на нашу домашнюю игру. Приходите, поддержите нас. Я уверен, мы добьемся вместе успеха. Բոլորին հրավիրում եմ ամսի 16-ին Բանանցի մարզադաշտ։ Սիրելի երկրպագուներ, հուլիսի 16-ին բոլորից սպասում ենք Բանանց մարզադաշտում, ձեր աջակցությունը մեր համար շատ կարևոր է։ Հարգելի երկրպագուներ, հրավիրում եմ ձեզ բոլորիդ աջակցելու եւ երկրպագելու մեզ այս կայանալի կարևոր հանդիպմանը։ Սիրելի երկրպագուներ, հուլիսի 16-ին ժամը 19:00 սպասում ենք բոլորիդ Բանանց մարզադաշտում։ Հուսով եմ եւ հավատացած ամեն ինչ կանենք, որպեսզի արդարացնենք ձեր սպասելիքները։ Բոլորով դեպի Բանանց մարզադաշտ։ Սիրելի երկրպագուներ, հուլիսի 16-ին սիրով հրավիրում ենք ձեզ Բանանց ֆուտբոլային ակումբի մարզադաշտ աջակցելու մեր թիմին, Բանանցին։ Ձեր աջակցությունը մեզ համար շատ կարևոր է։